բարձրացվում էր սոցիալական, տնտեսական, արդարության հետ կապված և երկրում ծառացած ձեզ ու մեզ հայտնի բոլոր պրոբլեմների հետ առնչություն ունեցող մի օրակար, ժողովրդական մի լայն ալիք դարձավ այդ օրակարգի տերը, շատ պարզ պատճառներով, որովհետև այդ խնդիրներն առկա էին և անհրաժեշտ էր դրանց լուծումը։ Այն ձգտումը փոփոխություններ իրականացնելու, որ մենք ունեինք, անհրաժեշտ էր շարունակել։ Ալյանսը հիմնադրվելով առաջ քաշեց Հայաստանի Հանրապետությունում անարդյունավետ կառավարումն առավել արդյունավետ կառավարմամբ փոխելու պարզ անհրաժեշտության խնդիրը։ Սկսեց միավորել մարդկանց, մարդկանց, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, մարդկանց, ովքեր ունեն սիրտ, հոգի, միտք, կամք, ցանկություն, ինտելեկտ ու մակարդակ հանրային շահը գերակա համարելու, մարդկանց, ովքեր մեկը մյուսի փոխարեն պատրաստ են ջանք գործադրել, որպեսզի երկիրը դառնա ավելի լավը, որպեսզի ապրելը Հայաստանում լինի ավելի հարմար, արդար, արժանի, արժանավայել և լիարժեք յուրաքանչյուր քաղաքացու համար։ Մարդիկ, ովքեր իրենց կյանքում երբևէ, անկախ որևէ վայրի վերումից, իրավիճակի փոփոխությունից, հանգամանքներից ու կոնյուկտուրայից չեն շեղվել մեկ կարևոր կուրսից, մեկ կարևոր գծից, այն է արգելել և խոչընդոտել բոլոր բացասական երևույթները, խանգարել բոլոր հակաժողովրդական իրավիճակների գոյացմանը, նպաստել արդարության, նպաստել ժողովրդականության, նպաստել մարդկային արժանիքների գերակայության ամրապնդմանը։ Այսօր երկրում ներքաղաքական իրավիճակը բոլորի մասներով կայուն չէ։ Ներքաղաքական վիճակը պահանջում է առավել լայն զանգվածների մասնակցություն քաղաքական կարևորագույն որոշումների կայացման իմաստով։ Անձամբ ես ունեմ մտավախություն, որ կարևորագույն խնդիրները, որոնք դրվել են երկրի առջև, այն է ժողովրդի առջև ու ժողովրդի կողմից ընտրվածների առջև, հնարավոր է, որ չստանան իրենց լուծումները այն ժամկետի ընթացքում, որը մարդիկ ակնկալում են։ Հայաստանցիները իրենց գերակշռող մեծամասնությամբ այլևս հավատում են, որ ունակ են փոխելու, ունակ են սեփականը թելադրելու, ունակ են սեփական դիրքորոշումը դարձնելու համապետական որոշման մակարդակի և ծավալի խնդիր։ Մենք ունենք 1 միլիոնի պաշտոնական վիճակագրությամբ հասնող աղքատների թիվ, մենք ունենք 40%-ի հասնող գործազրկության ծավալ, մենք դեռևս ունենք արտագաղթ, մենք ունենք գործազրկության խնդիր, որը բերում է իր հետևից նաև հոգևոր անհավասարակշռություն ու անբավարարում բոլոր նորմալ մարդկանց մոտ։ Մենք ունենք տնտեսական անկում, այո, մենք ունենք հույս այլևս, բայց դա այն կարևորագույն հիմքն է, որի վրա պետք է կառուցել մարդկանց բարեկեցությունը, պետք է կառուցել երկիրը, պետք է անդրադառնալ յուրաքանչյուր խավի, յուրաքանչյուր շերտի, յուրաքանչյուր քաղաքացուն հուզող այս եվրոպական հարցից մինչև երկարաժամկետ կարևորագույն խնդիր։ Երբ պետության ներկայացիչը առօրյական կյանքով ապրելիս տեսնում է սովից ծալվող մարդուն, դեղի ու հացի կարիք ունեցող մարդուն, անարդարությունից խեղտված մարդուն, քաղաքական դասավորությունները դառնում են երկրորդական։ Վերադասավորումները, ինչպես գիտեք, պիտի բերեն կամ արտահերտ ընտրություններին, կամ այլ քաղաքական վերադասավորումներին։ Մենք որպես կուսակցություն ունենք շատ պարզ ցանկություն միավորելու հոգով, սրտով, կարողություններով և պոտենցիալով, մտքով, ինտելեկտով ու գիտելիքով, հմտություններով, փորձառությամբ, ինչը շատ կարևոր է, այնպիսի մարդկանց ու գործընկերների, որոնք իրենց ուսերի վրա կվերցնեն երկրի զարգացման գործընթացի համար պատասխանատվություն, պատմական պատասխանատվություն, ոչ եմ անում բոլորիդ պատրաստվելու, ակտիվանալու։ Մենք ընդամենը ամիսներ անց գումարելու ենք արդեն մեր հերթական համագումարը, որի մասնակիցների թիվը առնվազն կլինի 10 անգամ ավել, քան այսօր,
պիտի ընտրենք այն մարդկանց, ովքեր եւ դառնալու են մեր քաղաքական միավորի առանցքը։ Այն մարդկանց, ովքեր առանձնանալու են կամեցողությամբ, կարեկցանքով, սեփական երկրի ու քաղաքացու նկատմամբ, իրապես, այլ ոչ թե ուղղակի քաղաքական հռչակագրերի մակարդակով։ Ես ողջունում եմ այսօր այս դահլիճում մեզ միացած ալյանսին անդամագրված գյուղապետերին, համայնքապետերին։ Ես ողջունում եմ պատգամավորներին։ Ես ողջունում եմ երիտասարդական ուսանողական միությանը, իդեմս փայլուն ուսանողների եւ երիտասարդների, որոնք մեծ հույս են առաջացնում։ Եվ ողջունում եմ բոլոր ալյանսցիներին։ Յուրաքանչյուր քաղաքացի երկրում պիտի ապրի լավ, ոչ թե ի հաշիվ մյուսի, այլ ի հաշիվ հանրային բարեկեցության բարձր մակարդակի։ Եկեք ամեն բան անենք այն կառուցելու համար։